Ասավ ես ծյանի, ուրախ չեմ ասամ, ինձի պամ մրեք, ազատեցեք հոստեղել։ Բաքվում բանտված Վիգեն Էուլջեքյանի մայրը տիկին Բեատրիսը, որդու հետ մեկ շաբաթ առաջ է խոսել։ Սայնը դխուր է, շատ դխուր է, լալու բես կխոսեք որ։ Տագնապած է, ասում են ռակյանքին վտանգ է սպարնում, հիվանդ է, կինը լինդա իման է Էուլջեքյանը նույնն է պնդում։ Վիգենը 95 կիլոգրամ էր, հիմա 45 է դարձել։ Վիգենը հիվանդ է, հաց չի ուտում, կարմիր խաչը ասել է, որ հնարավորություն ունեն բոլոր գերիներին ուտելիք ուղարկել։ Հիմա ես նույնպես իր համար ծանրոց եմ պատրաստում։ Լինդան ծանրոցի պարունակությունն է ցույց տալիս, դուստրը Քրիստինն է ընտրում մթերքը, հրահանգել են տուփերը միայն անգլերեն կամ թուրքերեն տառերով պիտի լինեն, արաբերեն ոչ մի բառ։ Վիգենի կինն արաբախոս է, բայց ամուսնու հետ պետք է այդ լեզվով չխոսի, սա նույնպես Բաքվի բանտապահների պահանջն է։ Վիգենը ամիսը մեկ անգամ զանգահարում է 50 վայրկյանով։ Վերջին հեռախոսազրույցի ժամանակ ցանկանում էր արաբերեն խոսել և ինչ-որ բան փոխանցել։ Իրեն արգելում էին, այդ ժամանակ գոռոցներ լսեցի։ Վիգենը ասաց, արդեն մեռել եմ, էլ ինչ եք ուզում անել ինձ։ Լիբանանահայ Վիգեն Էուլջեքյանը Շուշիում էր վերաբնակեցվել 44-օրյա պատերազմից ամիսներ առաջ։ Գերեվարվեց Եռակողմ հայտարարությունից ժամեր անց, երբ Մարալ Նաջարյանի հետ Բերձոր, ապա Շուշի էին գնում անձնական իրերի հետևից։ Պաշտոնական լրատվությանը հետևել ու այդտեղ Շուշիի գրավման մասին ոչինչ չէին գտել։ Վիգենն ընդամենը մեկ շաբաթ էր առաջնագծում եղել, բայց պաշտոնական Բաքուն նրան ներկայացրեց որպես $2,500 դիմաց կռվող վարձկան ու դատապարտեց 20 տարվա ազատազրկման։ Կինը Լինդան լիբանանյան բոլոր հեռուստալիքներով խնդրում է ազատ արձակել ամուսնուն, դիմում է Լիբանանի ու Հայաստանի իշխանություններին։ Ուզում եմ, որ Հայաստանի իշխանությունն էլ խոսի Վիգենի մասին։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակից տեղեկացրին, Ստրասբուրգի դատարանը մինչև Վիգենի դատապարտումը միջանկյալ միջոց կիրառել ու Ադրբեջանին հարցում էր ուղարկել։ Այժմ Բաքվի բանտում առողջությունը քայքայող հայ գերու հարցով եվրոպական դատարան դիմելու ընթացակարգ չկա։ Լիբանանի խորհրդարանի պատգամավոր ու ՀՅԴ-ի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հակոբ Բագրատունու խոսքով, այդ երկրի արտգործնախարարությունն այս հարցով բանակցություններ է վարում Թուրքիայի ու Ադրբեջանի արտաքին գերատեսչությունների հետ։ Ադրբեջանից հեսվանը Լիբանանի մեջ կանչված է արտաքին նախարարություն և փողոք ներգայացված է իրեն, որ ցարտ կարելի չէ եղած անել այն տասավորումը, որ պետք է ընտանիքին այցելության իրավունք տրվի, տեսվանը ժամանակ ուզած է պատասխանելու։ Ըստ Բագրատունու, Վիգենի ազատ արձակման հարցով ակտիվ միջամտություններ է իրականացնում նաև Լիբանանի ընդհանուր ապահովության տնօրեն Աբաս Իբրահիմը։ Այժմ խնդիր է այն, որ այդ երկրում Ադրբեջանի դեսպանի պաշտոնավարման ժամկետը լրացել է, նորը դեռ չկա։ Ադրբեջանի իշխանություններուն հետ կապը կհաստատե Թեհրանի մոտ Լիբանանի թեսվանը, որ նաև գծածկ այս են համատեղ դիվանագիտական ներկայացուցիչն Ադրբեջանի մեջ։ Պատգամավորին զարմացնում է այն, որ ընտանիքը պետք է սնունդ ուղարկի Բաքու, ի դեպ ասել են ամիսը մեկ անգամ։ Ինձ համար էլ տարօրինակ է, որ ինչու Լիբանանեն ուտաստեղ են պիտի խրկվի, կամ արտասահմանեն ուտաստեղ են պիտի խրկվի, և ոչ հոնդեղ են դևույն կարմիր մահիկը, ինչ-որ իրենց բարակային այդ կարմիր խաչի մեկ տարբերակն է Կարենա օժանդակությունը։ Կինը Լինդան ասում է, շարունակելու է պայքարել ամուսնու ազատության համար, ճերմանում է Վիգենի հետ վերջին զրույցի միայն մեկ նախադասությամբ։ Ասված մենձը մի անգետ զորավոր գեցիր ինձի համար։